Ձեզ քանին չի դադարել, որվա ընթացքում հիմնականում վնասներ է պատճառվել, հոսանքազրկվել են քաղաքները, 3 քաղաքներ եւ 21 գյուղեր, եւ բոլոր վայրերում, քաղաքներում եւ գյուղերում կան տանիքների վնասվածքներ, մեծ ու փոքր չափերի։ Այդ իսկ պատճառով ես պահին մենք կատարում ենք ուսումնասիրություն, ինչպես նաև բոլոր համայնքներում ստեղծված են հանձնաժողովներ, որոնք ուսումնասիրում են վնասները եւ կներկայացնեն լրացուցիչ։ Իսկ ինչ կոչ ունեք բնակչությանը, պարոն Անտոնյան? Ընդհանրապես զգուշում ենք, քանի որ շարունակում է քամին տանիքներից կամ ծառերը ջարդում ընկնում են, ուսադիրներ որ վնասվածքներ չստանան։ Լոռու մարզում ուժեղ քամին լուրջ ավերածությունների պատճառ է դարձել, քամին քշել տարել է մի շարք տների ու շենքերի տանիքներ Ստեփանավան, Վանաձոր, Ալավերդի, Հալավար եւ այլ համայնքներում։ Ստեփանավանում տապալված ծառերից մեկն ընկել է գերեզմանների տարածքում եւ վնասել տասնյակ հուշաքարեր։ Տապալված ծառերը խոչընդոտներ են առաջացրել նաեւ ավտոճանապարհներին, թեև ներկայումս հիմնականում ճանապարհները մաքրվել են ծառերի մնացորդներից։ Վանաձորում էլ քամին պոկել է դպրոցներից մեկի տանիքը, տապալվել են շարք էլեկտրասյուներ, որի հետևանքով մարզի մի շարք համայնքներ շարունակում են զրկված մնալ էլեկտրականությունից։ Ճգնաժամային կառավարման կենտրոնից շտաբ տեղեկացնում են, որ պետք է շատ զգույշ լինել ցանկացած տեսակի շինության կողքով անցնելիս, հարկավոր է ուշադիր լինել նաև ծառուղիներով քայլելիս, քանի որ ներկայումս էլ քամուր գնությունը կազմում է միջինում 19 մետր վայրկյան արագություն։ Մոլորակի գլխավոր թողարկմանը կանրադառնանք քամու առաջացած ավերածություններին ողջ մարզի տարածքում, ներկայումս դեպքերի վայրերում են գտնվում մեր նկարահանող խմբերը։